Բայց ինձ համար այսօրը սուրբ օր է, ամբողջ զոհերը իրենք սրբադասված են մեր եկեղեցու կողմից, ուրեմն բացի այդ, իմ ընտանիքի ողբերգության անցած ճանապարհն է ծնողներիս, հորս և մորս, և հետևաբար մեր ընտանիքի օրգանական մասն է այս ամբողջը։ Ես այս գիտակցությամբ եմ գալիս այստեղ։ Որտեղ։ Էդ ինչ է։ Լրատվամիջոց։ Ուր ես։ Ներողություն։ Մայստրո։ Շաղուկ, ուր ես։ Հեսա գալիս է, հեսա գալիս է։ Ну что, նայ, просто եկել մտեք։ Ես մեծագույն խոնարհությամբ գալիս եմ իմ գլուխը հակելու այս կրակարանին, նկատի ունենալով մեր զոհերի հիշատակը, որոնց եկեղեցին սրբադասեց, և այն հիշատակը, որ մի մասը նաև իմ ընտանիքն է, քանի որ իմ ծնողները կոտորածից փրկված երկու զավակներն են մեծացած որբանոցում, իմ երկու ծնողները։ Գալիս եմ այստեղ իմ ընտանիքի սրբազան պարտքը կատարելու, ոչ միայն ընտանիքի, նաև մեր համընդհանուր։ Մայստրո, մտավորականությունը ինչու աղմուկ չի բարձրացնում։ Մտավորականությունը ինչու աղմուկ չի բարձրացնում, երբ որ տեսնում են, որ Գիտեք ինչ, ես այնքան միայնակ կյանքով, այնքան փակ կյանքով եմ ապրել, 86 տարեկան եմ։ Ես չգիտեմ ով ինչ է անում, բալիկ ջան, այնքան սերունդ կա, որոնց երաժիշտների մեջ չեմ ճանաչում։ Չգիտեմ անունները, չեմ լսել, որտեղ ես միայնակ եմ, մեկ մենակ եմ ապրում, կին չունեմ, երեխա մեստեղ չեն, և ահավասիկ արդարանում եմ մասին, թե ինչու չգիտեմ, թե ինչ են անում մտավորականները։ Բայց դուք հեղինակություն եք, ձեր ձայնը հասարակության համար Ես լսել տնից դուրս չեմ գալիս, բալիկ, ես էս լավ էլի, չեք հասկանում, ես չեմ ուզում խոսել այս մասին։ Բայց ձեզ մեղադրում են, զուտ ուզում եմ դրա համար ներկայացնեք Դե ես տեսակետը։ պիտի մեղադրեն, մեղադրեն պիտի, այո, իրավունք ունեն երևի, ես չգիտեմ, ուրիշ տեսակ ապրել, եթե հնարավոր լիներ ինձ, կապրեի։ Տնից շատ քիչ եմ դուրս գալիս և արդարանալ չեմ ուզում։ Ես իմ անելիքը անում եմ։ Շուտով 350 դպրոցական երեխա մի համերգ են տալիս, որը ամբողջ երաժշտությունը իմն է։ Ժողովրդական բանահյուսական նյութերի հիման վրա գրված, տարբեր բարբառներով հայերենի, և սա է իմ պատասխանը։ Միակ բանը, որ կարող եմ անել, և իմ, ինչ ասեմ, լավագույնը, որ կարող է անել, սա է։ Շնորհակալ ենք, մայստրո։